եւ դու հասարակությանը համոզում ես, որ ինքը մեղավոր է իր դժբախտությունների մեջ, հասարակությունը մնում է այն կարգավիճակում, որ ինքը առանց հերոսների առաջ գնալ չի կարող։ Այսինքն զարգացումը դու կտրում ես մեջտեղից, մանկապարտեզից կտրում ես, դպրոցից կտրում ես, այնտեղ բուհերից արդեն չեմ խոսում։ Խորացնում ենք անհատապաշտությունը։ Լճացնում ես, այո, լճացնում ես, ասում ես, տես, դու այս կարգավիճակում ես, դու ունես թշնամի, որին հաղթել չես կարող, հա։ Դու ունես, չգիտեմ, ինքնագնահատականի խնդիր, դու այսպես, դու այսպես, դու այսպես, դու ունես հերոսներ, որոնց կարիքը ունես անպայման, հա, չգիտեմ, Մեհերի դուռը ծեծենք, էս անենք, այնք, այսինքն հիմա հազարամյակներով այս ժողովուրդը դեռևս պատմության մեջ պիտի գրեն Մեհեր դուրս արի, Մեհեր դուրս արի, Մեհեր դուրս արի, այսինքն ենթագիտակցաբար այս ժողովրդին համոզում են, որ մինչև Մեհերը դուրս չգա, որևէ հարց չի լուծվի։ Սա նշանակում է, որ Մեհերը Մեհերով, հա, մեր, չգիտեմ, էպոսն էպոսով, բայց հասարակությանը համոզել են, որ դու ինքդ քեզնով ոչինչ